Masa? Chiusuma. Eta tiari kur. Ja! Ես տակակ դերի դեմը առնելապես։ Հայերը հետամնաց գյուղացիներ են։ Բոլորը ձեզ հայ եք համարում։ Մենք բոլորս հետամնաց գյուղացիներ ենք։ Դիք ես քեզ վատություն եմ ալե այդ տղա։ Գլուխը մած խփիզած բագաժնիկի քսի ավտո տանեմ։ Կլացեմ, եթե մեքենայի համարներ ունեմ, կդիմեմ ոստիկանություն։ Այդ բան ես մոտալնեի, եթե ես իմ ձեռքերով չսպանեի։ Ես Ներվանյանում եմ, որ ինձ չեն հասկանում։ Հալա վախճ ինչ է դες Երևակայի։ Գիշերային անսրտի թերնիկներ, մեր բացառիկ թողարկումը այսօր երեկոյան, կիսաբաց լուսամուտներ, բաց չթողնեք երկրի գլխավոր թոքշոու։